Այսօր և վաղը նիդերլանդական բոլոր դպրոցներում կազմակերպվում է Սուրբ Ծննդյան ընթրիք։ Հիմնականում կազմակերպվում է արձակուրդներից մեկ կամ երկու օր առաջ։ Քանի որ ընթրիք է, միշտ կազմակերպվում է ժամը 6-ից 7-ը ընկած ժամանակահատվածում։ Տևում է ընդամենը 1 ժամ։ Առհասարակ դեկտեմբերի 5-ից հետո, Սինտերկլասից հետո բոլոր դպրոցներում արդեն զարդարվում են տոնածառները և հիմնականում լույսերը անջատված են լինում մինչև Սուրբ Ծնունդ և միայն տոնածառի լույսերն ու այլ զարդարանքի լույսերն են մնում վառ։ Այս յուրաքանչյուր երեխա իր ափսեի տակի համար այսպես ներկում է, այսպես զարդարված են սեղանները։ Այստեղ արդեն ուտելիքներն են բերում երեխաները տանից։ Երեխաներին չեմ կարող նկարել, բայց պատկերացրեք ընդհանուր, թե ինչպիսին է դասարանը։ Կան Սուրբ Ծննդյան կրակը էկրանին, ինչպես միշտ, այստեղ էլի ուտելիքներ են լինելու։ Էլ դասարանի տոնածառն է արդեն, ինչպես գիտեք, ասել էի, որ յուրաքանչյուր դասարան ունենում է իր տոնածառը, որը զարդարում են իրենք երեխաները։ Այստեղ, ինչպես տեսնում ենք, նվերներ ունեն իրենք էլի։ Սրանք էլ տոնածառներ են թեմատիկ, որ պատրաստել են աշխատանքի ուսուցման ժամին երեխաները։ Այս սրահում էլ ծնողներն են հավաքված, այստեղ փոքրիկ էլի ընթրիք է կազմակերպված դպրոցի կողմից ծնողների համար։ Եվ կսպասենք մինչև երեխաները կվերջացնեն ու կգնանք տուն։